Comunistական կուսակցության վարկանիշային ցուցակով կոտայքի մարզում առաջադրված Նաիրա Մարտիրոսյանը համոզված է, ընտրողները ձայնը տալու են իրեն, քանի որ 16 տարի աշխատել է Հրազդան քաղաքում։ Հրազդան ցեմենտ գործարանի նախկին տնօրենը կարծում է, որ ազգային ժողովում պետք է ներկայացված լինեն բոլոր քաղաքական ուժերը, ինչքան շատ ուժեր լինեն, այնքան լավ։ Այդ ուժերը, այդ ներկայացուցիչները, այդ շարժումների, չգիտեմ, կուսակցությունների, միությունների, դաշինքների, բա ինչի չեն գալիս ազգային ժողով, եթե շատ մտահոգված են երկրի համար, ինչի չեն գալիս նիստերին մասնակցում։ Ազգային ժողովում նույն աշխատանքն է։ Ես չեմ պատկերացնում մի օր, որ ես չգնամ աշխատանքի։ Այսինքն դա այդ մարդկանց աշխատանքն է, եթե մարդիկ չեն գալիս ազգային ժողով, ապա հարց է առաջանում, ինչով են զբաղված և ինչի են ընտրվել պատգամավոր։ Որտեվ հետաքրքիր չի իրանց այդ հարցերը, որ քննարկվում են ազգային ժողովում։ Այդ մարդիկ մտահոգված չեն մեր երկրի խնդիրներով, մեր ժողովրդի պրոբլեմներով։